Երևանի բնակիչները Yandex և Yandex Go քարտեզների միջոցով իրական ժամանակում արդեն կարող են տեսնել նաև համար 7, 18, 23 և 31 երթուղիների շարժը։ Ավտոբուսները կահավորվել են անհրաժեշտ ցարքավորումներով։ Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ զեկուցվել է, որ Երևանյան 65 երթուղիներից 13-ի տեղաշարժը արդեն հասանելի է առցանց հարթակում։ Անցած երկու շաբաթվա ընթացքում Երևանում ապամոնտաժվել է ինքնակամ տեղադրված 142 արտաքին գովազդ։ Ոլորտը կանոնակարգելու նպատակով ի դեպ ավականին սահմանել է նոր չափորոշիչներ։ Երևանում նախատեսվում է տեղադրել հասարակական տրանսպորտի նոր խելացի կանգառասրահներ։ Աշխատանքներն ընթացքի մեջ են, նախագիծը դիտարկվում է կյանքի կոչել կամ համայնք մասնավոր գործակցությամբ կամ միայն համայնքային բյուջեի միջոցներով։ Համայնքային ջերմոցատնկարանային տնտեսությունը կընդլայնվի, այդ ուղղությամբ քայլեր արդեն ձեռնարկվում են։ Տնկարանի նախկինում 5 հեկտար տարածք զբաղեցնող բաց գրունտն այս տարվա գարնանային աշխատանքների արդյունքում հասցվել է 10 հեկտարի։ Կանցկացվի կաթիլային ոռոգման համակարգ, կկառուցվի նոր ջերմոց։ Երևանյան մանկապարտեզների շուրջ 60%-ում արդեն իսկ գործում է երկարօրյա ծառայություն վճարովի հիմունքներով։ Այս հնարավորությունից այսօր արդեն 1000 երեխա է օգտվում։ Հաշվի առնելով հատկապես աշխատող ծնողների կողմից բարձրացվող խնդրի կարևորությունը, հանձնարարվել է ըստ անհրաժեշտության դիտարկել նաև մյուս մանկապարտեզները։ Հոկտեմբերի 26-ին կայացած արտահերթ նիստում ավականու որոշմամբ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ է նշանակվել Արմեն Փամբուխչյանը, Լևոն Հովանիսյանը, Սուրեն Գրիգորյանն ու Սարգիս Մադաթյանն էլ նշանակվել են Երևանի քաղաքապետի տեղակալներ։ Երևանի ու Նեապոլի միջև նախատեսվում է ստորագրել գործակցության համաձայնագիր։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն ընդունել է Իտալիայի Նեապոլ քաղաքի քաղաքապետի արտաքին հարցերով խորհրդական Ֆրանչեսկո Սենեզեին։ Երևանյան բակերում առկա խնդիրները տարբեր են, դրանց կարգավորումները երբեմն հրատապ, երբեմն էլ հիմնարար լուծումներ պահանջող։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն աշխատանքային այցով կենտրոնում էր։ Բակերից բացի ինչ ունեք ասելու, ժողովուրդ ջան։ Բարո Ավինյան, այս պրոպկաները որ նոր սկսել է արդեն, առաջ էլ կար, հիմա ավելի վարդ է։ Հա, այստեղ ոնց կարմի լուսը կանգնում է պրոպկայինում, այս նույն դիվիժենին հայաթուվ ալ։ Արագել անցնում են, երբ հետնել հեծանիվով է։ Արհեստական պատնեշներ Սարգեն Գորգոնը արագ չլինի։ Հիմնական խնդիրը, որ կենտրոնում առկա է, դա խցանումների խնդիրն է, որի վերաբերյալ նոր ծրագիր ենք մշակել եւ այդ ծրագրին համահունչ կարծում եմ կարողանալու ենք էականորեն բեռնաթափել փոքր կենտրոնը եւ ավելի ժամանակային առումով մարդկանց կյանքը թեթեվացնել։ Անմիջական շփումները միշտ տալիս են ամենաճշգրիտ տեղեկատվությունը, նույնիսկ այն շփումները, որ ունենում ենք երեխաների հետ, ճիշտը պետք է իմանալ, որպեսզի կարողանալ այդ խնդիրները լուծել։ 1965 թվականին հիմնադրված թիվ 15 մանկապարտեզը հիմնանորոգումից հետո բոլորովին վերջերս է իր դռները բացել շուրջ 180 փոքրիկների առջև։ Մեր մանկապարտեզը շատ է փոխվել։ Այգեստան թաղամասում գտնվող թիվ 18 մանկապարտեզ այսօր շուրջ 70 երեխա է հաճախում։ Ինչ էիք անում երեխեք այստեղ։ Հաշվի առնելով առկա հնարավորությունները, համայնքը նախատեսում է ընդլայնել նախակրթարանի շենքային պայմանները։ Երևանի թիվ 10 դպրոցն ավելի քան 1 դարյա պատմություն ունի։ Մարզադալիճի հիմնանորոգումն այստեղ առաջնային անհրաժեշտություն է։ Թիվ 20 դպրոցում էլ կլուծվի փակի բարեկարգման ու մարզահրապարակի կառուցման հարցը։ Մեկնարկել են երկու շաբթի օրվանից Մաշտոցի պողոտայում եւ մի շարք այլ պողոտաներում, Սայաթ-Նովա պողոտայում, տարբեր վարչական շրջաններում
արժեքավոր ծառատեսակների լրացման աշխատանքները հեռացվել են այն տասնամյակներ շարունակ, ինչ-ինչ պատճառներով հատված սոսիների կոճղարմատները հատուկ գործիքներով եւ հիմա լրացվում են նույն արևելյան սոսիներով Մաշտոցի պողոտան կբերվի կանաչապատման տեսանկյունից վերջնական տեսքի։ Հիմա մենք տանկում ենք բացառապես 5 սանտիմետր հաստության բնի եւ ավելի ծառատեսակներ։ Ну, ինչպես այս ծառն է, սրա բնի հաստությունը կլինի երևի 6-7 սանտիմետր հաստության, իսկ բարձրությունն էլ տեսնում եք մոտավորապես 4 մետր բարձրության։ Գարնանը արդեն որ սկսի բացվել, պատրաստի ծառը արդեն իր սաղարթով։ Այս պահին մեր մոտ առկա է շուրջ 1000 թանկարժեք ծառատեսակներ, որոնք որ նախատեսում ենք աշտանընթացքում տեղադրել արդեն Երևանի պուրակներում, այգիներում եւ մայթեզրերում։ Առաջերտին մենք ռոռոկման ցանցն ենք անցկացնում, ռոռոկում եթե չլինի ոչ մտեղ մենք ծառ չենք տնկում։ Նման նախաձեռնությունը շատ կարևոր է քաղաքի համար եւ կուզենայինք որ լինի շարունակական։ Քանի որ գիտենք բավականին փոշային քաղաք ենք եւ յուրաքանչյուր կանանչ իր հերթին կարևոր է։ Թե շունչդ լավ գլա, օդը լավ գլա։ Պետք է կանաչապատում ավելի շատ լինի, որ օդ լինի շնչելու համար։ Նոյեմբերի 1-ից երաժիշտները, նկարիչներն ու մշակութային գործունեությամբ զբաղվող մյուս անհատներն ու խմբերը Երևանի հանրային բացօթյա վայրերում պետք է գործեն ավականո սահմանած նոր պահանջներով։ Առավոտյան ժամը 10-ից մինչ 21-ը բնակելի և հասարակական շենքերից պետք է պահպանել հեռավորություն առնվազն 10 մետր։ Ժամը 21-ից 23-ը 100 մետր։ Հաստատվեց նախագիծ, որը կանոնակարգում է հանրային բացօթյա վայրերում մշակութային գործունեություն իրականացնելու կարգը, որով մենք փորձում ենք ներդաշնակ միջավայր ապահովել ինչպես մշակութային գործունեություն իրականացնողների, այնպես էլ քաղաքի բնակիչների, ինչպես նաև քաղաքի հյուրերի համար։ Հյուսային պողոտանը ամենախրոնիկ վայրը, Կարապի լճի տարածքում կա նաև տեղադրված, Աբովյան փողոցում կան։ Նոր կանոնակարգը մշակվել է միջազգային փորձը հաշվի առնելով։ Նման գործունեությունը պետք է չխոչընդոտի հետիոտնի տեղաշարժին, տրանսպորտային միջոցների երթևեկությանն ու հարակից օբյեկտների գործունեությանը։ Ձայնի ուշքնությունն էլ չգերազանցի 60 դեցիբելը։ Բարեկամներից մեկը ստեղ բնակարան ունի ու ասում է հնարավոր չի ստեղ քնել։ Իրանք փող են աշխատում, լավ են անում, բայց ժամ դնեն։ Ձեզ բան չեղե, բնակիչն ասի գնա, ասեմ չեմ գնա։ Առանց դել կամած ենք նվագում, որ չխանգարենք։ Երկի մեջ խոսքեր չեն կարող հնչել սահմանական կարգի տապալման վերաբերյալ հրեական ենթամշակույթին վերաբերող եւ իհարկե հայոյանքներ։ Քաղաքապետարանի եւ վարչական շրջանների կողմից կզամանվի ամենօրյա հսկողություն, մինչ այդ բոլորը նախազգուշացվում են։ Նոյեմբերի 1-ից պահանջները խախտողներին ստիպված կլինեն տուգանել։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 180-ի 2-րդ հոդվածը առաջի կետով կամ նախազգուշացում կամ նախատեսում է տուգանք նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 200-ապատիկի չափով։ Նույն արարքը 1 տարվա ընթացքում կատարելու դեպքում 500-ապատիկից 800-ապատիկի չափով։ Мы с уважением относимся к стране, к законодательству Еревана, Армении. Я знаю, что с 1 ноября будет изменение. Ուտեյ մենք պոլնստի будем вас соблюдать։ Երևանի փողոցներում մշակութային նախաձեռնությունները կարկելվեն միայն սկո եւ հիշատակի օրերին։ Նոր պահանջներն ու սահմանափակումներն արգելում են նաեւ դյուրավար ու պայթյունավտանգ նյութերի օգտագործումը։ Չափորոշիչների մանրամասներին հնարավոր է ցանոթանալ քաղաքապետարանի պաշտոնական կայքում։